քաղաք Ստեփանակերտից։ Ինչ նպատակ ունի նման հավաքները, արդյոք արդյունավետ են ձեր կարծիքով, եւ ինչ խնդիրներ եք բարձրաձայնում այս հանդիպումների ընթացքում դուք։ Ողջունում եմ ծրագիրը եւ շնորհակալություն հայտնում բոլոր այն մարդկանց, որը կազմակերպում են ուղղությունը պատճառում իրենց եւ իրանց ցանկացած ժամանակից հատկացում են մեր մասի մտածելու։ Ուղղակի հարց կբարձրացնեմ նախ մեր այդ մշտական բնակության վայրի, որ մեզ տուն չունենք, ապրում ենք վարձով եւ մի կերպ հայթայթում ու այդ վարձերն ենք մուծում, պլյուս 50,000, 40+10 էտի չնչին գումարա, վարձերը այսօրվա դրությամբ բգնում է 200-250-300, հաշվի են առնում տան բնակիչների քանակ, ուրեմն եթե տանը կա 5 հոգի, անպայման պարտադիր 250-ից չի իջնում։ Մի կողմը քաշենք այդ բոլոր մանրուքները, նույնն են բոլորի, նույն վարքի մեջ ենք բոլորս, գործնելով մեր տունը, տեղ աշխատանքը, մեր շրջապատը, ամեն ինչը, էդի մի կողմ թողնենք։ Այսօր մեզ պետք է վերադառնալ Արցախ, մեր հայրական օջախ, հայ հայրենիքը, որովհետև մենք 67 տարեկան կին եմ, ես ինձ անձամբ չեմ նշում, բոլորին եմ, աշխատել եմ թաղային կոմիտեի նախագահ 18 տարի, գիտեմ բոլորի խնդիրները, բոլորի պահանջները, ուղղակի խնդրում եմ հնարավորինս օգնել, մենք հետ գնանք մեր հայ հայրենիքը, կապ չունի, Հայաստանը մերն է, մեր մայր հայրենիքն է, բայց մեր օջախը, մեր տունը, մեր ամեն ինչը թողել ենք, հետ գնանք մեր հայրենիքը։ Տիկին Դաբաղյան, որ երաշխիքների դեպքում կվերադառնա Արցախ։ Ես չեմ կասկածում, որ կարող է լինել 100% երաշխիք, բայց եթե հնարավոր լինի, պետականորեն որոշեն այդ երաշխիքները, այդ ժամանակ անվտանգությունը ապահովեն, ոչ ժամանակավոր, այլ մշտական, երկարաժամկետ, չգիտեմ, բայց կասկածում եմ ես այդ, գուցե Ռուսաստանը կարա վերականգնի Սովետը, էդ են ասում, ես չգիտեմ, էդ կլինի, չի լի, բայց չգիտեմ, եթե 100% երաշխավորեն, առաջինը ես կգնամ հայրենիք, որովհետև ինձ ունեմ տուն, ունեմ հայ հայրենիք, կվերադառնամ ես իմ հայրենի օջախ, որը թողել եմ, իմ կյանքի ամբողջ թունն եմ թողել, հնարավոր չի բարերով ասել, բայց 92 թվին ամուսինս մահացել է, ինքնաթիռի խմբակոծություն, կասետային բանով, ռումբով։ Այսօր ես իմ 7-12 տարեկան երեխան հասցրել եմ իրանց ընտանիքների նպատակներին, ամեն ինչ ներդրել ենք մեր ընտանիքում, բայց չունենք ոչինչ։ 3 տարեկան երեխան ինձ պահանջում է, տատի, ես մանկապարտեզն էի աշխատում, տատի, գնանք մեր տուն, մեր ծառերը, կենտրոն, բանը, կիտրոնի ծառերը ջրենք, մեր շնիկին նամնամ տանք, հու ինձ համար բան սարքի ուտեմ մեր տունը, ինքը կասկածում է, որ ես Ստեփանակերտ եմ, ինքը Չարենցավան, երեխեն չի հասկանում, էդի դաժան է, դժվար է, մենք հայրենիք ենք ուզում, մենք Արցախ ենք ուզում, մեզ ուրիշ բան պետք է, ոչ անձամբ ինձ օգնություն է պետք, ոչ մի բան, գնամ իմ տանս, իմ հայատում նստեմ, իմ բակում նստեմ, վայելեմ իմ ծերական կյանքս, 67 տարեկան կինեմ, հետո հարց եմ բարձ, խնդրում եմ այդ հարցով ես զբաղվեք, երեխաների նպաստը մինչև 2 տարեկան տալիս էին, էդի կտրել են, այդ բյուջեում նախատեսված է մինչև դեկտեմբերի վերջը, չէ՞ կարծեմ, աշխատավարձերը, սեկտեմբերի 19-ին աշխատում եմ քաղաքաշինության նախարարությունում մանկապարտեզում, չկա այդ աշխատանքի մինչև, կարծեմ, էլի բյուջեում նախատեսված է մինչև վերջ, տարվա վերջը, ու մի խնդիր կա մեր ժողովրդի մեջ, մեր երեխաների, համալսարան ինստիտուտում աշխատելուց ուսանողներին չեն ընդունում պետական հիմնարկներում աշխատել, եթե հարց եմ բարձրացրել, ես աշխատում եմ, այդ տարածքի ուսանողներն են ինձ խնդրել, փոխանցեմ, ուրեմն եթե չունեն հաշվառում,
երեխաները, այդ ուսանողները չեն կարող պետական հիմնարկներում աշխատել, դա մեծ խնդրեմ է։ Որտեղ նրանք աշխատում են, որ իրաց կարիքները օգան, իրա ստանդարտները օգան։ Շատ հարցեր կա։ Կոնցեմ ձեր անազգանուն նորից կասեմ։ Էլմիրա Արամայցի Դաբաղյան։ Ստեփան Վերեմ Շամխորի շրջանում, Լեռնային Ջայդիր գյուղում։ Տեղափոխվել եմ 58 թվականին Իսմայլի շրջան, բայց որ հասունացել, հասել եմ իմ արդեն խելքին, տեղափոխվել եմ Ստեփանակերտ 75 թվականին, որովհետև Ստեփանակերտը հայերեն էր գրվում, Ստեփանակերտը հայերեն էր, Լեռնային Ղարաբաղը հայերեն էր սահման։ Ես այդ սիրահարվել էի այդ հայերեն բարերին, որ հայոցուն լինի, այսօր չունեմ այդ երազանքներից իրականացումը բրձել է, ուղղակի խնդրում եմ, հնարավորինս օգնեք վերադառնանք մեր Արցախ։ Ինչ պայմաններում կվերադառնանք, ինչպիսի Արցախ եք ուզում վերադառնանք։ Մենք ուզում ենք հայ, ոնց եղել ենք հայ, մենք ունեցել ենք Արցախի Հանրապետություն, այ այդ ենք ուզում ենք, անկախ, ազատ, հայկական Արցախ, իր արցախցիներով եւ իրեն ով սիրում է վերադառնա Արցախ, ուրիշ բան մեզ պետք չի, ոչ օգնություն, ոչ մի բան, աշխատում եմ, թոշակ եմ ստանում, չեմ ասում ինչ որ մի բան, մազողներով եմ աշխատում, 68 տարեկան մազողներով եմ աշխատում, ես ուզում եմ իմ տունն եմ, իմ հայրենի աղջիկն եմ, իմ հայրենի, իմ Արցախ հայրենի, Արցախս արև է, կյանք է մեզ համար։ Շնորհակալ եմ։